Բարև, ես դու եկել հասել ես էստեղ։ Երեկ քո մասին չպատմեի, չէիր գա մեր շենք հասնել։ Կենտրոնից ինչի ես եկել, հա՞։ Իր ոտքն էր, որ տարա ռենտգեն արեցի, մեքենայի տակ էր ընկել, բայց արդեն լավ է։ Չնայած որ կրակած, հին կրակած տեղ կար։ Ռենտգենը ցույց տվեց, արի, արի էս կողմ։ Գնա քո կողմերը, սիրունս, էս կողմերի հետ գործ չունես, լավ։ Եկիր։ Իսկ այս շունը արդեն վիրահատվել է և գտնվում է կլինիկայում։ Ավրոր, առողջ, Ավրորան ուրա։ Այո։ Եկար։ Ջան, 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 ջան։ Այ, էլ մի նվիկներ արեք։ Հա, ջուր չունեք։ Հասկացա, հիմա։ Հերթի մեջ ես, հա, հեսա խմի։ Հա, գլունդիկը որտեղ է, ասա ինքն է գա։ Այս անգամ մի քիչ մնացել է, լավ։ Ուշ ես։ Հələ եկեք, արի հələ, Ավրորա, դու էլ արի։ Լունդիկ, միաու մի արա գնա կեր, ձերը լցրել եմ։ Որձուկ, Ավրորան ինչի չի ուզում գա այս կողմերը։ Տեսավ գալիս եմ, ուզեց գա, բայց մնաց այն կողմերը։ Որձուկ, ինչի չի գալի Ավրորան այս կողմերը, հա։ Արի։ Նույնիսկ չեն եկել այստեղի ջրերը, հիմա կթափեմ, որովհետև մնացել արդեն դեղնել են։ Ինչի՞ չեք գալիս այստեղ, հա, որձուկ։ Դուք էլ Ավրորան այդպես էլ չեկավ, հա։ Ավրորա ջան, եկել ես, ներս չես գալիս, դրսի մասն ես, հիմա բերեմ այդտեղ։ Որձուկ, մի րոպե։ Գերեք, ես էստեղ եմ, մի վախեցեք ոչ մի բանից։ Ասա, Ավրորա, ինչի եք էստեղից խուսափում։ Նեղացրել են, լարել են, խփել են, մի հատ ասա։ Ցանկացա գնալ, առաջինը իրենք վազեցին ինձնից շուտ։ Չեն ուզում մնալ այստեղ։ Ավրորան նույնիսկ այդ շենքի ներս չմտավ, ինձ հետ եկավ դրսում։ Մի քիչ այն դեպքում, երբ որ առաջինն էր վազում, ներս մտնում, իմ գցած շորի վրա տեղավորվում։ Դե լավ, չեք ուզում, դուք երևի ավելի լավ գիտեք ինչ նախնդիր է, էստեղ կտամ, ներս չեմ տանի։ Գնա խմի։ Ու ջուր։ Էսա ձեր, արի էստեղ։ Կեր, հերիք ա բողոքես։ Էս էլ կովիկներն են դիմավորում ինձ, տեսնեմ շունիկներս որտեղ են։ Արի, եկեք, եկեք ձեզ, եկեք։ Ո՞ւր եք գնում, վախկոտ։ Էս մարդիկ ու կովիկներին տեսաք, գնում եք, մի գնացեք, մի գնացեք։ Արի, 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 արի։ Եկեք, եկեք տեսնեմ։ Հանգիստ, սպիտակ, եկեք։ Ես կթողնես ես խոսեմ։ Ասում է, չէ, ես պիտի հաչեմ։ Լավ, եկեք, եկեք։ Ինչի, ինչի սև, ինչի, էս հատվածում ես կերակրեմ։ Եկեք, եկեք, դուք էլ եկեք, եկեք, եկեք։ Կեր, սպիտակ ջան, կեր։ Այսօր էսպես։ Ի՞նչ ա, արջուկն ուտում ա դու։ Հենա, այնտեղ լցրել եմ, գնա կեր։ Դմբո։ Բոլորով կերեք։ Սպիտակ ջան, դու էլ կեր արի։ Կեր, սիրունս։ Հա, արջուկս կեր։ Խրտ, խրտ, խրտ։ Երբ բոլորն ուտում են, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Մի քիչ աչքերները կովերի կողմն ա, բայց դե հանգիստ կերեք, չեն գա իրանք։ Գնացեք, կովիկներ, այդտեղ լիքը խոտ կա, կերեք։ Շունիկների հետ գործ չունեք, կերեք։ Ես գործի չես գնացել, ինձ ես սպասում։ Լավ, էն ինչ ա հովին, արի, արի։ Ասում եմ, սոված ոնց գնամ գործի։ Ինչու եմ ասում գործի հումորով, գործարանի տարածքի շուն ա, որը միշտ գալիս ա, այսպես նստում ու մի աշխարհ ուտում ա։ Արի տեսնեմ։ Արի տեսնեմ, դու ով ես։ Ահա, իրա քույրիկն ես։ Ով էր այսօր հարցնում, ասում էր, բա իրա քույրիկը։ Ահա, խնդրեմ, երկու քույրիկներով։ Էս մեկը միշտ էստեղ ա լինում, էն մեկը մի քիչ գնում ա էն կողմերը, Նապոն էլ վերևից ա նայում։ Եկեք, կեր, քույրիկը դուր գնաց։ Էս գլխիդ ինչ ա եղել, հələ մի րոպե, մազաթափություն ա, բայց երկու տեղից, Նապո, խելոք, հիմա քեզ էլ կտամ։ Գնա, հա, եկել եք, արի, արի, չարուկ, արի, արի տեսնեմ հələ։ Հելոք, արի, չենք հաչում ու չարություն չենք անում, արի, էս կողմ, արի, արի, չարուկ, արի, չարու ջան։ Կերեք, խելոք, խելոք, մի հատ արի, արի ստեղ, արի։ Նապո, խելոք մնա, Նապո։ Ասենք ձեր, ինքը իրան ասում ա դե կորի, կորի, բայց շներն էս կողմ են ու իրա կողմ չեն էլ գնում։ Ասենք, տատի ջան, գնա, ինչ ես ուզում այդ շներից։ Աբսուրդ։ Կամ իմիտացիա։ Մի հատ հանգիստ հələ։ Նապո, դու շատ չար ես պահում քեզ։ Արեք էս կողմ։ Սիրուն, դու ես հիմա էլ եկեք կռիվ, դե լավ, հազար տեղ, արի ստեղ։ Հազար տեղ լցրել եմ, որ ուտեք, արի ստեղ, հեսա։ Էս ում համար եմ լցրել, կեր։ Սիրուն, հանգիստ ես պահում, ու կռիվ չեք անում։ Ասացի, չէ՞։ Նապո, խելոք մնա, Նապո։ Հիմա էլ կռիվ եմ բաժանելու։ Հազար տեղ լցրել եմ, որ ուտեք։ Դե լավ, ծվծվիկ, վեր, ծվծվիկ, հանգիստ, հեսա, այստեղ երկու տեղ լցրած, արի կեր։ Խելոք մնացեք, կերեք, իրար հանգիստ թողեք։ Նապո, մի հատ էլ ես կռիվ արել, նայի։ Ծվծվ, խելոք, թող ուտի։ Չի կարելի։ Առանց կռվի ուտում եք, վերջ։ Վայ։ Նապո, ծվծվիկին հանգիստ թող։ Վայ։ Հանգիստ կեր, հաչելու ժամանակ չի։ Ծվծվ։ Ինչ։ Դու ընդհանրապես էս կողմերից չես։ Ինչի ես եկել էս կողմերը բնակվել, չեմ հասկանում։ Նապո, ասենք դու էգ ես ստերջացված, ինքը որձ ա, ինչ ես ուզում իրանից։ Վայ, ինչ չարն եք դուք, բայց։ Արջո, էստեղ ես, արի։ Արի, տեսնեմ։ Կեր, Արջո ջան, հենա։ Քո համար լցրել եմ այնտեղ, որ ուտես։ Կեր, պուպուշս։ Ես ինչ սիրուն փիսո ես։